Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Հայաստան Դաշնքի գործընկերներ նույնպես, ես ուշադիր հետևում եի, կարծում եի, որ պատիվ ունեմ խմբակցության մեր գործընկերոջը գոնե մեջքով կանգնած չեք լսի, բայց ցավոք մեջքով էի կանգնած, իսկ Ագնեսան միջև հիմա շարունակում է մեջքով կանգնած մնալ. Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստան Դաշնքին եւ պատիվ ունեմ Դաշնքին շահագրգիր քննարկման համար եւ կողմ քվեարկելու դիրքորոշում հայտնելու համար. Իրականում ես հանձնաժողովին նիստում եմ ասացի, որ շատ ուրախ եմ, որ մենք կան հարցեր, որ միասնական ենք ու մենք ունենք մի գերի նպատակ, որպեսզի մեր հանրության, մեր քաղաքացիների հոգսերը թեթևացնենք, դա անենք օրենսդրական նախաձեռնություններով կամ այլ լծակներով, ու որը կանենք միահամուռ, ու հույս ունեմ, որ այս տարի նման գործելավոճով մի շարք օրենքներ կընդունենք, կլինենք միասնական, չի նշանակում իմ ասածը, որ իրար չենք քննադատի, բայց նաև կլինենք կառուցողական ու կլինենք ավելի գործընկերային։ Շնորհակալություն։